այսօր ես ցույց տամ, թե ինչպես կարելի է պատրաստել ժապավեն պլաստիկեշից։ Դրա համար մեզ պետք է հայտի կտոր, կտրիչ և մի քանի պտուտակ։ Նախ և առաջ հանում ենք կտրիչի դամակը, դնում ենք պտուտակներից մեկը հայտի վրա, այնուհետև դանակը և ամրացնում։ Ամրացնում ենք ևս մեկ պտուտակ կամ մեղ, որի վրա տեղադրելու ենք պլաստիկե շիշը։ Ահա պատրաստ է մեր շիշ կտրելու հարմարանքը, դե ինչ, եկեք փորձենք այն։ Կտրում ենք շիշի ներքևի հատվածը և անում ենք կտրված որոշակի թեքությամբ։ Տեղադրում ենք և քաշում։ Ցավոք առաջին անգամից ինձ մոտ չստացվեց, բայց վերջում ես կարողացա հասնել որոշակի արդյունքի։ Այսպիսի ժապավեններից պատրաստում են զամբյուղներ, ցանցեր և այդ իրեր, որոնք կարող եք պատկերացնել։ Դե ինչ կարծում եմ, որ օգտակար եղավ ոմանց, մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայքը։